Երևանի պետական բժշկական համալսարանին ռեկտորին պարոն Մուրադյանին շատ հետևողական աշխատանքի համար զին հաշմանդամների հետ, ապրիլյան գործողությունների մասնակիցների հետ։ Իրականում մենք տեսնում ենք արդյունքը այդ աշխատանքի, մենք տեսնում ենք, որ տղաները պատրաստ են շարունակելու իրենց պայքարը, հիմա արդեն քաղաքացիական կյանքում վերականգնվելու համար, եւ շատ ոգևորող է, որ մեր բուժ հասարակությունը, մեր բժշկական պետական համալսարանը այդ գործին այս նվիրումով միացել է, մենք այսօր սկսել ենք քննարկել եւ անպայման համատեղ ծրագրեր ենք իրականացնելու այս խնդրի լուծմանը հետևողական եւ արդյունավետ լուծումներ գտնելու համար։ Գիտեք, հաճախ խոսվում է նրա մասին, թե հայրենիքին իրեն նվիրած եւ իր պարտքը կատարելու ժամանակ հաշմանդամություն ստացած զինվորի կողքին պետությունը ինչպես է կանգնում։ Պետությունը դա մենք բոլորս ենք, պետությունը դա մեր բոլոր հաստատություններն են, հիմնադրամները, մեր բուժ հաստատությունները, եւ սա է օրինակը նրա, թե ինչպես մենք միասին կարող ենք լուծել բարդ, չլուծելի թվացող, բայց իրականում շատ պարզ լուծումներ պահանջող խնդիրներ։ Մենք նայում էինք այս շենքը, որը Երևանի ամենահին բուժ հաստատությունն է, ամենահին հիվանդանոցն է, եւ ռեկտորի գաղափարն ու առաջարկն է, որպեսզի այստեղ ստեղծենք զին հաշմանդամների վերականգնողական կենտրոն։ Որոշ հնարավորություններ նա արդեն ստեղծել է համալսանի ուժերով, որոշ բաներում մենք անպայման բանակի աջակցությամբ եւս կշարունակենք օգնել, որպեսզի դա իրոք լինի արդիական եւ բոլոր հնարավորությունները ունեցող հաստատություն մեր տղաների համար։ Եվ պետք է հատուկ շնորհակալություն հայտնեմ այն մասնագետներին, որոնք տղաներին օգնում են վերականգնողական գործում, օգնում են շատ անշահախնդիր եւ շատ հետեւողական։ Այն արդյունքը, որ մենք այսօր տեսնում ենք շարժունակության վերականգնման արդեն որոշ ձեռքբերումների, դա իրենց ամենօրվա աշխատանքի արդյունքն է։ Ուղղակի կարելի է խոնարհվել եւ շնորհակալություն ասել։ Պարոնը, ի՞նչ պայմաններով կանցնեն բուժումը։ Ակնհայտ է, որ զին ծառայողի, զին հաշմանդամի համար մեր պետությունը ստեղծել է բազմաթիվ ծրագրեր, հնարավորություններ, այսօր էլ առողջապահությունը անվճար է, իսկ այն մասում, որը չի ծածկվում պետական պատվերով, մենք գտնում ենք անհրաժեշտ են միջոցները, որպեսզի կարողանանք վերականգնողական միջոցառումներ իրականացնել։ Գիտեք, որ նաև մեր կառավարության քաղաքականությունը այն դեպքերում, երբ որ Հայաստանում անհնար է այդ խնդիրները լուծել, միջոցներ հատկացնել արտերկրում համապատասխան բուժում կազմակերպելու համար, այդ ծրագիրը շարունակվելու է, իսկ այստեղի ծրագիրը իհարկե ինչպես հիմա, այնպես էլ ապագայում լինելու է անվճար։ Պարոն նախարար, Սերժ Սարգսյանը, ՆԽԿՀ-ի օրեր առաջ ՊՆ-ում ելույթ ունենալով հայտարարեց, որ կապ չունի, որ դուք առաջին համարն եք ՀԿ-ի բանակը ապակահաղակական է լինելու։ Գործնականում ինչպես եք դա պատկերացնում, չէ՞ որ զինվորները ձեզ տեսնելով գիտեն, որ դուք առաջին համարն եք, դա չէ՞ որ թեկուզ ոչ ուղղակի, բայց անուղղակի ճնշում կարող է լինել։ Շատ պարզ եմ դա տեսնում, երկար տարիների ընթացքում մեր բանակում բացառված է եղել քաղաքական ռեսուրսի շարկումը։ Իհարկե, պաշտպանության նախարարի կուսակցական լինելը մի կողմից թվում է, որ առավելություն է, մյուս կողմից պետք է հասկանանք, որ այն բոլոր խնդիրները, որ կան բանակում, այն բոլոր բարդությունները, չլուծված հարցերը, որ կան, դրանք ևս կապվում են քաղաքական այն կուսակցության հետ, որը ես ներկայացնում եմ որպես մեծամասնության ներկայացուցիչ, զբաղեցնելով այդ պաշտոնը։ Քաղաքական պաշտոն զբաղեցնելը ենթադրում է ինչպես հնարավորություն ցույց տալու քո քաղաքականությունը, քո ուղղվածությունը, միտումը, այնպես էլ կրելու այն բեռը, որը կա չկատարված կամ թերի կատարված գործերի համար։ Դրա համար ես կարծում եմ, որ նախագահի խոսքերը պետք է շատ ուղիղ հասկանալ, բանակում չի լինելու քաղաքական կուսակցությունների գործնեության զարգացում, ինչպես չի եղել նախորդ ընտրություններում, իսկ եթե զինվորները որոշեն, որ պաշտպանության նախարարը լավ է կատարում իր աշխատանքը եւ որոշեն քվեարկեն այն կուսակցությանը, որից նախընտրական ցուցակն եմ ես ղեկավարում, դա իրենց քաղաքացիական իրավունքն ու ընտրությունն է։ Կա որոշակի լարվածության աճ օգտագործվող զինատեսակների առումով, այսօր օգտագործվել են ականանետներ, թեթև ռետանի, ես կարծում եմ, որ մենք դրան պետք է ինչպես միշտ մշտական պատրաստության զգոնությամբ մոտենանք, որովհետև հակառակորդը չի թաքցրել եւ չի թաքցնում իր
նպատակները, իր առջև դրվող խնդիրները։ Մեր զինված ուժերը շարունակում են վերահսկել լիարժեք իրավիճակը և շարունակելու են կատարել իրենց գործը այնպես, ինչպես կատարել են այս բոլոր տարիներին։ Պարոն Սար, արդյոք անշարժանում է ռազմավարական պլանների փոփոխություն և այլն, փաստացի անկանոն պատերազմների տարեր են օգտագործվում և ամեն օր ավելանում են։ Զինադատարի ցանկացած խախտում մեծ կամ փոքր որևէ ձևով չի կարող արդարացվել, որովհետև իրականում զինադատարի ռեժիմը սահմանված է միջազգային պարտավորություն հանդիսացող հրադադարի մասին համաձայնագրերով։ Պաշտպանության նախարարության զինված ուժերի խնդիրն է ապահովել դրանց լիարժեք կատարումը պատասխան գործողություններով, ինչը մենք անում ենք։ Պարոն Սարգսյան, այսօր մահացած Գևորգ Թուկյանը քվեարկության ժամանակ։ Այո, բանակը չի ուղղորդվել եւ չի ուղղորդվի քվեարկության ժամանակ։ Պարոն նախարար, այսօրվա միջոցառման ժամանակ համալսարանում առաջին շարքում նստած սայլակում տեղաշարժվող զինվորներից մեկը, Ռոլանդ Սահակյան, ընդամենը օրեր առաջ բողոքում էր, որ ինքը անտարբերության եւ անտերության է մատնված, անգամ իր ծննդյան օրը չեք շնորհավոր։ Գիտեք, մենք պետք է շատ համբերատար և պատասխանատու վերաբերենք նման բոլոր դրսևորումներին։ Մարդը, որը ունի լուրջ առողջական խնդիրներ, հատկապես որ այդ խնդիրները ձեռք են բերվել մարտական գործողություններին մասնակցելու արդյունքում, իրավունք ունի անվերապահ պահանջատեր լինել և եթե ինքը սրտնեղում է, դա մեր աշխատանքի երևի թե բաց թողումն է։ Բոլոր դեպքերում ուզում եմ, որ դուք իմանաք, որ յուրաքանչյուր դեպքը այդ տղաների մեր անընդհատ ուշադրության կենտրոնում է, մեր և բուժվարձությունը և սոց ապահովության վարձությունը մանրամասն յուրաքանչյուր դեպքին հետևելով արել և անում է և անելու է ամեն ինչ, ինչ հնարավոր է նրանց աջակցելու համար։ Կոնկրետ դիմաց զինվորի պարագայում դա ևս այդպես է եղել և տենց շարունակելու է լինել։ Որևէ նեղվածություն նրա բաց նամակից կամ որևէ բացի պարտավորեցնելուց որևէ ուրիշ բան այդ խոսքը չի թելադրում։ Ես իրոք կարծում եմ, որ շատ բնական է, որ երիտասարդ մարդը, որ ունի խնդիր շարժունակության, կարող է սրտնեղել։ Ես կարծում եմ, մենք պետք է անենք ավելին, որպեսզի նա իրեն բավարարված գա մեր վերաբերմունքից եւ ուշադրությունից։ Մտավախություն չունեք, որ բանակի մի մասը Սեյրան ու Անյալին ես առհասարակ քաղաքացիության մեջ կարծում եմ, որ մտավախություն ունենալը կատեգորիա չի։ Ես կարծում եմ, ամեն մեկը պետք է ներկայացնի իր ծրագիրը և ամեն քաղաքացի պետք է կարողանա հստակ հասկանա, թե ինքը որ ծրագրին և որ գործող անձանց է նախընտրություն տալիս։ Մնացած ամեն ինչը գեղարվեստական ժանրից է, երևի թե դրան իմաստ չունի ապա։ Պարոն նախարար, շատ եք մահացած այսօր կամ 3-3 հա մահացած զինվորը փաստացի քնչական կոմիտեի տարածած տեղեկության համաձայն մահացել է, քանի որ արկը նորմալ չի պայթե և ստացվում է, որ մեր զինվորը մահացել է մեր իսկ զենքից, ինչ է Սերժ Սարգսյանի 80-ականների զենքը իրականություն է, հա, մենք մեր զենքից ենք արդեն մեր զինվորները։ Գիլերացում անեմ, կարծում եմ, որ գիլերացում, հա, հարցի հետ կապ։ Ես կարծում եմ, որ դուք ուղղակի ունեք որոշակի մոտեցում, որը ձեր հարցում փորձում եք թելադրել պատասխանի առումով։ Ես կարծում եմ, որ դա լիարժեք արդյունավետ չի գոնե ժուրնալիստիկայի տեսակետից։ Այն դեպքը, որ տեղի է ունեցել այսօր, գտնվում է քննության փուլում և այդ քննության արդյունքները իհարկե բոլորին հասու կլինեն, արկ չի պայթել, իհարկե փամփուշտ է պայթել և գնդացիրի մեջ, և ինչպես դուք հասկանում եք, ցանկացած զենքի հետ միջադեպեր կարող են լինել, զենքի օգտագործման կանոններից սկսած մինչև զենքի սարքի կամ անսարք լինելու խնդրից, և իհարկե դրա համար կա քնչական մարմին, որ հասկանա կոնկրետ որ դեպքն է եղել։ Իսկ ինչ վերաբերում է 80-ական զենքերին, ես կարծում եմ, մենք մանրամասն դրան պատասխանել ենք, նաև զորահանդեսի ժամանակ անկախության օրվա։ Եթե դուք դեռ ունեք հարցեր, ուրեմն դուք երևի թե ունեք որոշակի ուղղություն եք հարցում, որը ես չեմ կարող փառատել որևէ պատասխան։ Պարոն նախարար, կարծեմ ես նշեցի իմ խոսքում, մոտավորապես տուփը 250 դրամի չափ գումար է, ես հիմա կարող եմ մի 10-15 դրամի սխալ թույլ տամ, բայց խոսքը վերաբերում է մարտական հերթապահություն իրականացնող պայմանագրային զինծառայողների մասին, ում մարտական հերթապահության օրերի քանակով տրվում էր ծխախոտ։ Ես համարեցի, որ դա կոպիտ սխալ է, որովհետև նրանց մեջ կան շատ ծխող մարդիկ և նրանք բարձրացակ պարտավոր չեն ստանալ մի ծխախոտ կամ ծխողների մեջ այն, որը որ իրենք չեն ծխում սովորաբար, և դրամային փոխհատուցում, այսինքն նույն գումարը, որ մենք ծախսում էինք ծխախոտի վրա, ավելացնելով իրենց ամսական
վճարման չափականակին մենք իրենց հնարավորություն ենք տալու որոշելու ծխեն թե չծխեն եւ ծխելիս ինչ ծխախոտ ծխեն։ Պարոն նախարարը շատ է քննարկվում այս օրերին, որ հնարավոր է նախկին պաշտպանության նախարարի Սեյրան Օհանյանի նկատմամբ քրեական գործ հարուցվի չարաշահումների հետ կապված։ Դուք ստանձնել եք նրա պաշտոնը, միանշանակ ծանոթ եք նաև նախկին ամբողջ գործընթացին, փաստաթղթի շրջանառությանը։ Արդյոք կան հնարավոր չարաշահումների դեպքեր, դուք նման բանի ականատես եղել եք ու հնարավոր համարում եք։ Գիտեք, ես համարում եմ, որ ցանկացած գործնեության մեջ կան ռիսկեր։ Այնտեղ, որտեղ կան մեծ գործառույթներ, բյուջետային հատկացումների մեծ հատվածներ, կան ավելի մեծ ռիսկեր։ Բայց ես չեմ կարծում, որ ես կարող եմ այս պահին մեկնաբանել կամ ասել, թե արդյոք կա քրեական որևէ գործի հիմք։ Մենք լուծելով խնդիրները հերթով, քայլ առ քայլ, փորձում ենք արդյունավետությունը օգտագործման հանրային միջոցների։ Կարծում եմ, դուք շատ լավ հասկանում եք, որ եթե ես տեսնեմ այն խախտումը, որը որ քրեականորեն հետապնդվող է, անպայման համապատասխան իրավապահ դրա մասին կիրազեկվեմ։ Պարոն նախարար, հանրապետական կուսակցության ընթացքում խոսում են ներքին բարեփոխումների մասին, բայց ինչպես տեսնում ենք, տարածքային ցուցակներում կրկին ներառվել են օդիոս դեմքեր, օրինակ ինչպես է վերաբերվում դրան, որ տարածքային ցուցակներում ներառվել է Միրան Պողոսյանով հայտնի է օֆշորային գործերում։ Ես իմ բոլոր կուսակից գործընկերներին վերաբերվում եմ խորհարգանքով։ Յուրաքանչյուրը նրանցից անցել է իր ճանապարհը եւ յուրաքանչյուրը այս պահին իր ընտրատարածքում, որտեղ որ ռեյտինգային ցուցակով է, կարող է մրցել ձայների քանակի համար։ Ես չեմ տեսնում դրա մեջ որևէ խնդիր, որովհետեւ ես կարծում եմ, որ ընտրողը իրավունք ունի կողմնորոշվելու։ Դուք գիտեք, որ այդ ընտրատարածքում Միրան Պողոսյանը միակ տեխնացուն չի, դա մեծամասնական ընտրություն չի, այլ համամասնական ընտրություն է, որը ունի ռեյտինգային ցուցակ։ Ես կարծում եմ, որ շատ ազատ յուրաքանչյուր քաղաքացի կարող է իր ընտրությունը կատարել։ Արդյոք խոսում են նրանից, որ թաղային հեղինակությունը սկսել են աշխատել ուսումներ կամ բնակիչների վրա դրանային ժամանակ։ Ո՞վ խոսում է, երևի իրենց պետք է հարցնել։ Պարոն նախարար, ադրբեջանցի գերու արկայությունը, դիվերսանտի դիակի արկայությունը այստեղ որքանով կարողացավ որպես մեծակ օգտվել եւ իրական ազդեցություն ունենալ մեխանիզմների հետ քննությանը։ Ես չեմ կարծում, որ մենք այս պահին որևէ փոփոխություն ունենք մեխանիզմների մասով։ Դուք գիտեք, որ դա Վիեննայում եւ Սանկտ Պետերբուրգում ձեռք բերված պայմանավորվածությունների արդյունք է, եւ մենք պետք է շարունակենք պնդել, որ այդ պայմանավորվածությունները լիարժեք իրականացվեն։ Իմ համար զարմանալի է թվում, երբ կողմերից մեկը հակամարտությունում փորձում է խուսափել դրանից, որովհետեւ դա այն անհրաժեշտ նվազագույն պայմանն է, որը կարող է օգնել ձևավորել վստահություն, իսկ առանց վստահության խաղաղություն Ղարաբաղի հարցում լինել ուղղակի չի կարող։ Պարոն նախարար, դուք նաև հանրապետական կուսակցության քարոզարշավն եք, հա, առաջին համարն եք քարոզարշավին մասնակցելու եք։ Ինչպես եք հասցնելու նաև ձեր պարտականությունները կատարել որպես պաշտպանության նախարար։ Շատ պարզ, իմ աշխատանքային մենք առավոտվա 6:30-ից երբեմն մինչև գիշերվա 11:30, եւ ես կարծում եմ դրա մեջ բավական ժամ կա, որ ես իմ աշխատանքային պարտականությունից բացի նաեւ զբաղվեմ այն գործով, որը որպես կուսակցության ցուցակի առաջի համար պարտավոր կլինեմ կատարել քարոզարշավի ընթացքում։ Պարոն նախարար, Սեյրան Օհանյանն ասաց, որ ինքը դեմ է զինծառայողների դեպքերին շվարք չի իրենց մասնակցության մասին։ Հետամուտ է, ասենք, իհարկե հետամուտ ենք, մենք դրա մասին խոսել ենք, նաև կարծեմ մամուլի ծառայությունը մեզ շատ մանրամասն պարզաբանել է, մենք ունենք շատ արդյունավետ աշխատող արդեն թեժգից 128 հեռախոսահամարով, որը յուրաքանչյուրը 100-ից 150 զանգ է ընդունում, եւ հատուկ այդ թեմայով թեժգծում մասնագետներ կան զբաղվող, որոնք անուն առ անուն գրանցելով յուրաքանչյուր դեպք փորձում են ուսումնասիրել։ Իհարկե կան դեպքեր, երբ որ մարտը եղել է այն զորամասում, որը մարտական գործողություններին մասնակցել է, բայց ինքը անձամբ այդ օրը մարտական հերթապահության չի եղել։ Կան զինծառայողներ, որոնք իրականում եղել են մասնակից, բայց խալմունքով իրանց մոտ, ասենք թե նման նշում չի կատարվել։ Դեպքերը քիչ են։ 100 կարծեմ 200 մոտավորապես նման դեպքերի ուսումնասիրությամբ հայտնաբերվել է 4-5 դեպք, երբ որ անհրաժեշտություն ա եղել ուղում կատարելու։ Բոլոր զինկոմիսարիատները ստացել են համապատասխան ուղեցույցները աշխատանքի, եւ մեր համապատասխան վարչությունները զինված ուժերի գլխավոր շտաբի եւ պաշտպանության նախարարության այդ դեպքերը նայում են անհատական հիմքով։ Մենք ունենք մի ընդհանուր լուծում բոլորի համար։ Կարծում եմ դրա մեջ կա ներգրաված եւ էմոցիոնալ դաշտ, երբ բոլորը ցանկություն են ունեցել ապրիլյան գործողություններից հետո բոլոր այն տղաներին, ովքեր այդ օրերին մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում ծառայելիս են եղել, նշում կատարել մարտական գործողությունների մասնակցան։ Եղել են նաև դեպքեր, երբ որ ուղղակի այս կամ այն պատճառով վրիպել են եւ չեն նշել։ Այդ բոլորը ուղղվող է, այսինքն մենք չենք խոսում մի այնպիսի թվի մասին, որը հատ առ հատ անհատապես հնարավոր չի նայել։ Մեծ խնդիր դրա մեջ չեմ տեսնում, ամենակարևորը որ կա գործիք,
մեխանիզմ խնդիրը լուծելու յուրաքանչյուր դեպքում։ Պարոն նախար, աշխատում է 1000 դրամների հիմնադրամը, ինչքան գումար է հավաքվել։ 1000 դրամների հիմնադրամը աշխատում է։ Հիմնադրամի խորհուրդը ձևավորվեց անցյալ կառավարության նիստի որոշմամբ։ Առաջիկա օրերին մենք անց ենք կասնելու հիմնադրամի առաջի նիստը հոգաբարձությունների խորհրդի, որի ժամանակ մի շարք կարևոր փաստաթղթեր եւ կարգավորումներ պետք է ընդունվեն։ Ինչպես գիտեք, տարածվում է հիմնադրամի գործունեությունը սույն թվականի հունվարի 1-ից տեղի ունեցած դեպքերի վրա։ Ես ասել եմ, որ մենք անպայման նաև կանրադառնանք այն դեպքերին, որ տեղի են ունեցել օրենքի ընդունումից և ուժի մեջ մտնելու այդ հատվածում։ Բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ մենք շատ կարևոր խնդիր լուծեցինք, մենք ձևավորեցինք մի գործիք, որով պետությունը և հասարակությունը յուրաքանչյուր զինծառայողին վստահություն է ներշնչում, որ դժբախտ պատահարի հաշմանդամության ձեռքբերման և աստված մի արասո մահվան դեպքում նրա ընտանիքի կողքին կանգնած կլինի մեր ողջ ժողովուրդը։ Մենք այսօր արդեն ունենք համակարգ, երբ փաստորեն զոհված սպայի ընտանիքը կամ առաջի կարգի հաշմանդամություն ստացող սպայի ընտանիքը արդյունքում ստանալու է 82 միլիոն դրամի չափ գումար, 10 միլիոն առաջի վճարմամբ և այնուհետև յուրաքանչյուր ամիս 300,000 դրամ, որը կարծում եմ շատ լուրջ աջակցության ձև է, և բազմաթիվ երկրների փորձը ուսումնասիրելով մենք տեսնում ենք, որ նման ապահովագրական վճարներ շատ տեղ չի, որ կան։ Եվ շարքային կազմի համար այդ գումարը կազմելու է մոտավորապես 52 միլիոն։ Այս պահին վճարումներ չկա, որովհետև հոգաբարձությունների խորհուրդը պետք է ձևավորվի։ Կայքեջը, որի մասին ես խոսել եմ, արդեն պատրաստ է, և հոգաբարձությունների խորհրդի կողմից հաստատվելուց հետո անմիջապես կթողարկվի, որի միջոցով յուրաքանչյուր քաղաքացի կկարողանա տեսնել և իր կատարած վճարումը, և պարտադիր և կամավոր, և կկարողանա տեսնել այն շահառուների թիվը, որոնք ստացել են այդ գումարները զոհվելու կամ հաշմանդամություն ստանալու պարագայում։ Բոլոր դեպքերում կարծում եմ դա շատ կարևոր գործ էր մեր զինված ուժերում ծառայություն իրականացնող անձանց վստահության, և երևի թե ապահովագրված զգալու այդ զգացումը հաղորդելու համար։ Իհարկե որևէ բան չի կարող հատուցել, ոչ հաշմանդամությունը և ոչ նամանավանդ զոհը, բայց մեր պարտքն է երևի կանգնել այդ մարդկանց և իրենց ընտանիքների կողքին։ Պարոն նախարար, Սեյրան Օհանյանն ասաց, որ Ալիք Միրզաբեկյանին և պաշտպանության նախարարության մյուս բարձրաստիճան պաշտոնյաներին ինքը դեմ է եղել, որ ազատ են, որովհետև կոռուպցիան իրականում այդտեղ չէ։ Դուք կիսում եք այդ տեսակետը, որ նրանց հանիրավի են փաստորեն պաշտոնազրկել։ Ես կարծում եմ, որ եթե պաշտպանության նախկին նախարարը դեմ է եղել, որ իր տեղակալը ազատվի աշխատանքից, ինքը պետք է դրա մասին հայտարարեր ազատվելու պահին։ Մնացած ամեն ինչը ձեր վերլուծելու ենք։ Իսկ նա լուրջ մրցակից համարում եք, պարոն նախարար։ Շնորհակալություն։